Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 103 Երկնիշ թվի եւ միանիշ թվի արտադրյալը գտնելը Բարժություն 612 Սոնան առաջարկում է արտադրյալը հաշվելու համար եղանակ Հետևի՞ն նա օրինակին եւ հաշվիր արտադրյալը 15 անգամ 3-ը հավասար է 10 անգամ 3-ին գումարած 5 անգամ 3 Հիմա եկեք մենք առաջարկենք։ 12 անգամ 5-ը հավասար է 10 անգամ 5-ին գումարած 2 անգամ 5։ 22 անգամ 4-ը հավասար է 20 անգամ 4-ին գումարած 2 անգամ 4։ 5 անգամ 42-ը հավասար է 5 անգամ 4-ին գումարած 5 անգամ 2։ 18 անգամ 6-ը հավասար է 10 անգամ 6-ին գումարած 8 անգամ 6։ 27-անկամ 3-ը հավասար է 20-անկամ 3-ին գումարած 7-անկամ 3։ 4-անկամ 22-ը հավասար է 4-անկամ 20-ին գումարած 4-անկամ 2։ Վարժություն 613։ Փորձիր 1-նաբանել անիի կտարած աշխատանքը եւ բազմապատկումը կատարել այդ եղանակով։ 54-անկամ 3-ը հավասար է 50-ը անգամ 3 = 4-ը անգամ 3 50-ը անգամ 3-ը ստացել է 150, 4-ը անգամ 3-ը ստացել է 12։ Վերջում գումարել է ստացված պատասխանները եւ ստացել 162։ Եղանակը նույնն է, մենք նույնպես կարող ենք կատարել այդպես։ 72-ը անգամ 5-ը հավասար է։ 70-ը անգամ 5-ին գումարած 2-ը անգամ 5։

50 * 7 = 1 * 7. 5 * 28 = 5 * 25 + 5 * 8. Վարժություն 614. Հաշվիր արտահայտության արժեքը։ Սա ինքնուրույն կհաշվեք։ Իհսում ենք միայն, որ նախ կատարում ենք փակագծերի ներսում եղած գործողությունները հետո բաժանման եւ բազմապատկման գործողությունները եւ վերջում գումարման եւ հանման գործողությունները վարժություն 615 Աստղանիշերը փոխարինի համապատասխան տվանշաններով 8-ին գումարած 4 կստանանք 12 12-ին ի՞նչ թիվ պետք է գումարենք որ ստանանք 5 Իհարկե մենք գիտենք որ ստանալու ենք 15 Հինգը գրելու ենք եւ մեկը մտապահելու ենք։ Հետեւաբար 15-ից կհանենք 12, կստանանք 3։ Աստղանիշի փոխարեն կգրենք 3։ Մեկին կգումարենք 2, կստանանք 3։ 3-ին կգումարենք 7, կստանանք 10։ Մեկն էլ ունենք մտապահած կլինի 11։ Մեկը կգրենք աստղանիշի փոխարեն մեկը դարձյալ կմտապահենք։ 4-ին կգումարենք 3, կստանանք 7։ 7-ին կգումարենք 1 կստանանք 8։ Մեկնելուն ունենք մտապահած 9։ Աստղանիշի փոխարեն կգրենք 9։ 8-ից կհանենք 6 կստանանք 2։ Վերևի աստղանիշի փոխարեն կգրենք 2։ 5-ին կգումարենք 2 կստանանք 7։ 7-ին կգումարենք 6 կստանանք 13։ 3-ը կգրենք աստղանիշի փոխարեն 1 կմտապահենք։ 3-ին կգումարենք 3 կստանանք 6, 6-ին կգումարենք 2 կստանանք 8։ Մեկնելուն ունենք մտապահած՝ կլենի 9։ Աստղանիշի փոխարեն գրում ենք 9։ 3-ին կգումարենք 4 կստանանք 7։ 8-ից կհանենք 7 կստանանք 1։ Աստղանիշի փոխարեն կգրենք 1։ 2-ին կգումարենք 6 կստանանք 8։ Քանի որ ներքևում ունենք 8-ից փոքր թիվ, այսինքն 6, դա նշանակում է, որ մենք ստացել ենք 16 պատասխանը։ Հետևաբար 16-ից կհանենք 8, կստանանք 8։ 8-ը կգրենք աստղանիշի փոխարեն։ Քանի որ արդեն ունենք մտապահած թիվ, 2-ին կգումարենք 6, կստանանք 8։ Պատասխանում մենք ունենք 6, իսկ մենք գիտենք, որ 6-ը փոքր է 8-ից։ Հետևաբար մենք ստացել ենք 16, 6-ը գրել ենք 1-ը մտապահել։ Որպե՞սի գտնենք աստղանիշը։ Պետք է 16-ից հանենք 8։ Կստանանք 8։ Աստղանիշի փոխարեն կգրենք 8։ Քանի որ 5-ին գումարվելիք ոչինչ չունենք, բայց մենք հիշում ենք, որ ունենք մտապահած 1-ը, հետևաբար ներքևի աստղանիշի փոխարեն գրելու ենք 6 b՝ տարբերակում։ 2-ին կգումարենք 4, կստանանք 6։ 6-ին կգումարենք 5, կստանանք 11։ Ներքևի աստղանիշի փոխարեն կգրենք 1։ Մյուս 1-ը կմտապահենք։ 3-ին կգումարենք 1, կստանանք 4։ 4-ին կգումարենք 2, կստանանք 6։ Մեկնելուն ունենք մտապահած աստղանիշի փոխարեն կգրենք 7։ 7-ին կգումարենք 7, կստանանք 14։ 10-ը 4-ին կգումարենք, 6 կստանանք 20։ Աստխանիշի փոխարեն կգրենք 0, 2-ը կմտապահենք։ 8-ից կհանենք նախ մեր ունեցած 2-ը, կստանանք 6, ապա 6-ից կհանենք մեր մտապահած 2-ը եւ կստանանք 4։ Վերևի աստխանիշի փոխարեն կգրենք 4։ Երկրորդ օրինակում 3-ին կգումարենք 2, կստանանք 5։ Ինչ-ինչ գումարենք 2 կստանանք 7։ Աստղանիշի փոխարեն կգրենք 7։ 6-ին կգումարենք 5 կստանանք 11։ 11-ին կգումարենք 5 կստանանք 16։ 6-ը կգրենք աստղանիշի փոխարեն։ 1-ը կմտապահենք։ 7-ին կգումարենք 6 կստանանք 13։ 13-ին կգումարենք մեր մտապահած 1-ը կստանանք 14։ Ներկևում ունենք 5, նշանակում է պատասխանը ստացել ենք 15։ 15-ից կհանենք 14-ը, կստանանք 1։ Աստղանիշի փոխարեն կգրենք 1։ 5-ին կգումարենք 2, կստանանք 7։ 1-ն էլ ունենք մնտապահած, կստանանք 8։ Աստղանիշի փոխարեն կգրենք 8։ Իսկ երեք ուղագի կիչեսնենք ներքև։ Ներքևի աստղանişի փոխարեն կգրենք 3։ Վարժություն 616։ Ունի արդյոք քնթիրը pakas կամ ավելորդ տվյալներ։ Եռանկյան բարագիցը 40 սանտիմետր է, իսկ կողմերից մեկը 15 սանտիմետր։ Գտիր՝ մյուս կողմերի գումարը։ Քանի որ մեզանից պահանջում է գտնել՝ մյուս երկու կողմերի գումարը, ապա հեշտությամբ կարող ենք քնթիրը լուծել։ 40-ից կհանենք 15 եւ կստանանք -2 կողմերի գումարը։ Եռանկյան પરાգիցը 42 սանտիմետր է, իսկ կողմերից մեկը 17 սանտիմետր։ Գտիր -2 կողմերի երկարությունները։ Այս խնդիրը լուծել չենք կարող, որովհետեւ մենք ունենք միայն կողմերից մեկի երկարությունը։ Քանի որ չի պահանջվում գտնել -2 կողմերի գումարը, հետեւաբար խնդիրն ունի պակասող տվյալ։ Գտիր 18 սանտիմետր եւ 16 սանտիմետր կողմերով ուղանկյան պարագիծը։ Մենք գիտենք, ուղանկյան դիմացի կողմերը իրար հավասար են։ Հետևաբար, կկատարենք հետեւյալ գործողությունը։ 18 * 2 + 16 * 2։ Պատասխանը կհաշվենք ինքնուրույն։ Ուղանկյան երկու կից կողմերի գումարը 18 սանտիմետր է։ Գտիր այդ ուղանկյան պարագիծը։ Կարող ենք parzapas 18-ը բազմապատկել 2-ով։ Ուղանկյան երկու կողմերի գումարը 18 սանտիմետր է։ Գտիր այդ ուղանկյան պարագիծը։ Այս դեպքում չենք կարող կատարել 18-անկյուն 2 գործողությունը, որովհետև նշված չէ, որ ուղանկյան երկու կից կողմերն են։ Որովհետև նշված չէ, որ ուղանկյան երկու կից կողմերի գումարն է 18 սանտիմետր։ Կարող է երկու իրար Սուղը հեր կողմերի գումարը լինել 18 սանտիմետր։ Այդ դեպքում պարագիծը գտնել չենք կարող։ Խնդիրն ունի պակասող տվյալ։ Վարժություն 617. Գործնական աշխատանք։ Կարկինի միևնույն բացվածքով գծիր 3 շրջանագիծ։ Դրանց կենտրոններով տար ուղիղներ, ինչպես ցույց է տրված նկարում։ Գծիր շրջանները եւ դրանցից յուրաքանչյուրը ծալիր տրամագծով։ Սա կկատարեք ինքնուրույն։